Robert Kochani արտաքին գործերի նախարար 99 թվականին ինտերվյու է տալիս, ասում է օկուպացված տարածքները, Ադրբեջանի օկուպացված տարածքները։ Հիմա այս օրեկելեն ասում են, «Վայ մեր հայրենիքը, բան արեք, հանձնեն, այդ ձեր հայրենիքը օկուպացված տարածքները եք անվանում»։ Այն ինչ որ ես ասում եմ, ժողովուրդ ջան, սա ոչ թե մեկնաբանությունն է, այն ինչ որ ես ասում եմ, դուք ձեզնից յուրաքանչյուր 15 րոպե աշխատի ինտերնետում իմ ասածը բոլորը ապացույցներով, փաստաթղթերով, փաստերով, վիդեոներով կգտնի։ Հիմա ես ուզում եմ ես ընթացիկ իրավիճակի մասին խոսեմ։ Եթե ես կարծում եմ, որ նա մի իրավիճակ էր, որից մենք չենք կարող պատերազմից խուսափել, այսօրվա իրավիճակը այնպիսին է, որ մենք կարող ենք ոչ միայն պատերազմից խուսափել, այլև այս իրավիճակը պետք է լուծվի առանց պատերազմի։ Սա իմ հստակ դիրքորոշումն է, որովհետև այստեղ շատ պարզ հարց է, սահմանների ճշգրտման պարզ և բարդ հարց է, այսինքն քաղաքական առումով պարզ հարց է, գործնական առումով բարդ հարց է, բայց աշխարհը դրա ձևը գիտի, դա կոչվում է սահմանների ճշգրտում, դեմարկացիա և դելիմիտացիա։ Ես պարզ բան եմ ասում, ասում եմ և միջազգային հանրությանն եմ դիմել, առաջին հերթին Ռուսաստանին և ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահով երկրներին, պարզ բան եմ ասում, հիմա Ադրբեջանն է կելա, ասում ենք պետք է դուրս գաս, ասում եմ մի րոպե, ես ինչ եք սենց ագրեսիվ արձագանքով, մենք ընդամենը այսա քարտեզ ունենք, որ սա մեր տարածքն է, մենք էլ ասում ենք, մենք քարտեզ ունենք, որ սա մեր տարածքն է, եթե իրոք խնդիրը սահմանային ճշգրտման մեջ է, մենք պարզ բան ենք առաջարկում, ասում ենք եկեք Սոտքից մինչև Խոզնավար զորքերը երկուստեք հետ քաշենք, տանենք մշտական թերակայման վայրը, թող գան միջազգային դիտորդներ, կամ Ռուսաստանից, կամ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունից, ընդ որում այստեղ Ռուսաստանի արձագանքները շատ կարևոր, ինչ կարծիքի է Ռուսաստան, հանենք զորքերը ընդհանրապես այդտեղից, և միջազգային հովանուներ քո հանենք փաստաթղթերը, տեսնենք սահմանը որտեղով անցնում, և այդ սահմանը դեմարկացիա դելիմիտացիա ունի։ Եվ ես կարծում եմ, որ այո, սա մեր խնդիրն է, և մենք պետք է գնանք այս խնդիրը լուծենք։ Ես ուզում եմ ձեզ էլի մի բանի մասին էլ ասել, ժողովուրդ ջան, փաստաթուղթ հրապարակվեց, այդ փաստաթղթի 90% փակված էր, հետո այդ փաստաթուղթը բացվեց, լավ, գնացեք դուք առանց որևէ կողմնակի բանի եք, գնացեք կարդացեք մի անգամ, երկու անգամ, կարդացեք ամենաքննադատական աչքով, ամենաընդդիմադիր տեսակետից, ի՞նչ կա այդ թղթի մեջ, որ այդպես աղմուկը բարձացվում, սահմանները պետք չի ճշգրտենք մենք, այսինքն մենք աշխարհին պետք է ասենք մենք սահման չունենք, այսինքն աշխարհին պետք է ասենք մենք սահմանը ի՞նչ է, պետական սահմանը, սիրելի ժողովուրդ, այն է, ինչ որ հին դարերում կոչվել է Փարիզ, մենք ասում ենք եկեք պետք է հասկանանք մենք Փարիզները որտեղով են անցնում, ասում են չէ, Փարիզ սպանցկացնելը շատ վտանգավոր բան է Ղարաբաղի, վտանգավոր բան է և վտանգավոր բան է Ղարաբաղի հարցի համար, ի՞նչ կապ ունի Ղարաբաղի հարցը, բացատրեք, օրինակ Սև Լճի տարածքում մեր սահմանը որտեղով անցնում, Ղարաբաղի հարցը որտեղ է, առնչվում է թեմայի հետ, կապ ունի Տեղ գյուղի և Խոզնավարի հատվածում որտեղով անցնում, այդ ենք ասում, մենք մեր տեսակետը կներկայացնենք, դրա համար ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը ասել է, որ Ղարաբաղի հարցը լուծված չի և պետք է լուծվի, Ադրբեջանը ասում էր, որ լուծված է, վերջ, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը ասում է, լուծված չի, պետք է համապարփակ լուծում գտնել, ի՞նչ կապ ունի Ղարաբաղի հարցի հետ, թե Նախիջևան Արարատի և Սադարակի արանքում մեր պետական Փարիզը որտեղով անցնում, մենք պետք է ունենանք այդ Փարիզը, թե չպետք է ունենանք, և իմ գնահատականը նույնն է, ես և Ադրբեջանը և Հայաստանյան որոշ ուժեր ուզում են պատերազմ հրահարել, պատերազմ հրահարեն, գուցե հնարավոր է նախկինում իրանց ունեցած պայմանավորվածություններ այդ պատերազմի միջոցով իրագործելու,
Yeveli daras kızbet senarnere kanki kochelu amar men kamazan chem drari men chem kamazan velu drari esor ayo sireli jogovur esor eni chor hayastanu tegi amnenu ayo das gain azatagrakan paykara paykara hanun petakanutsyan hanun inknishkanutsyan hanun ankakhutsyan hanun khagakatsyutsyan yev end vorum asume met vor mes megadrum en che duk hamosvats egek mi ban որ ոչ մի մեղադրանք ուրիշը մեզ ավելի շուտ չի հասցեագրել, քան ինքներս մեզ։ Որտեվ այդ նույն էմոցիաներով, այդ նույն ցավերով, այդ նույն դարդերով մենք էլ ենք ապրում, բայց ուրիշ բան ասեմ։ Այդ մեղադրանքները մենք ինքներս մեզ հասցեագրել ենք, ու ինքներս մեզ էլ փորձել ենք պաշտպանել։ Ու սա ամենա օբյեկտիվ դատն է, որը կարա տեղի ունենա, այն դատը, որի մեջ է տեղի ունենում եւ տեղի ունեցել, ամենաօբյեկտիվ դատն է, որովհետեւ ուրիշ դատերի մեջ ուրիշ հետ խոսալիս մի բան կարող ես մի քիչ ուրիշ կերպ ձևակերպել, մի բան կարող ես թաքցնել, մի բան կարող ես չասել, մի բան ճոխացնել, մի բան նսեմացնել, մի ստորակետ ի տեղը փոխել, հա դու քեզ հետ խոսալիս դու այդ միակ պարագանը, որ ոչ մի տարբերակ չունես դու ինքդ քեզ խոսել։ Եվ այո, դատը մենք մեզնից յուրաքանչյուր ես ինքս իմ մեջ արել եմ, եւ ես ասել եմ, որովհետեւ կա նաեւ այդ մեղադրանքը, սրանք լրիվ աթորից կարճացնեն, այս աթորից ես ոնց են կպել, այս աթորից չեն ուզում փոխել։ Այդ մեղադրանքն են եմ ես ինձ այս ընթացքում բազմիցս առաջադրել, եւ ինքս իմ դատը արել։ Բայց այդ ընթացքում ես ստացել եմ հազարավոր մարդկանց ուղեց, որոնք ասել են մեզ մենակ չթողես։ Եթե դու մենակ թողես, ես կնաս այսական դավաճանը։ Եվ ես եկել եմ այն եզրակացության, որ մենք իրավունք չունենք հանձնել, որովհետև սա պայքարն է, մենք տպավորություն ենք ստանում, մտածել ենք, պարոն Պապիկյանը, պարոն Արշակյանը, ԿՎԿ-ի։ Մենք մտածել ենք, քննարկել ենք, ասենք, լսեք, կարո՞ղ է պրոբլեմը, մենք ենք եւ մեր իշխանությունը։ Էդել ենք դապել, էդել ենք քննել։ Եվ տեսել ենք, որ ոչ պրոբլեմը ուրիշ կերպ է։ Մեզ ուզում են զրկել պետականությունից, մեզ ուզում են զրկել ինքնիշխանությունից, մեզ ուզում են զրկել անկախությունից, մեզ ուզում են զրկել քաղաքացիությունից։ Եվ մենք չենք կարող պայքարի եզգիցը թողնել եւ փախնել։ Չենք կարող։ Որովհետեւ մենք պարտավորություն ունենք Հայաստանի քաղաքացիների առաջ։ Եվ կներեք, եք կարող մի քիչ լկտի լկտի չէ, լինենց լկտի հայելի, կարողա ներողություն եմ, այս դատում մենք ոչ թե մեղադրյալ ենք, այս դատում մենք մեղադրող ենք, այս դատում մենք մեղադրյալ չենք, այս դատում մենք մեղադրող ենք, որովհետև այն ինչ որ տեղի ա ունեցել 30 տարի, առնվազն իմ 90 թվականից իմ հոդվածներում է արձանագրված, մեկը որ չալարի 90 թվից իմ գրած հոդվածները, բացի եւ կարթա, այդ ամեն այդ բոլոր մեղադրանքները Ղարաբաղի մասով էր, մնացած բոլոր մասերով էր։